Գովազդի եւ համագործակցության համար զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով 077 787 222. Ապրիլի ավարտին ճակատագրական շրջադարձներ են սպասվում հորոսկոպի այս երեք նշաններին։ Այդեղ ջուր անձնական խնդիրներ լուծելու մեծ հնարավորություն կա։ Փորձեք սապդատել, ամուր հարաբերություններ կառուցելու մեծ հնարավորություն է ստացվել։ Առյուծ, հարկավոր է զգուշավոր լինել, եթե չեք ուզում կորցնել այն ամենն, ինչի հասել եք այս տարիների ընթացքում։ Արագ ու զգացմունքային թռիչքն այնքան էլ լավ գաղափար չէ։ Շարունակելով զգուշավոր առաջ գնալ կհասնեք ցանկալիին։ Կշեռք, մոտենում է այն ժամանակը, որը ցույց կտա կշեռքներին, թե կոնկրետ ինչում են նրանք սխալվել։ Ոչ մի սարսափելի բան չկա, քանի որ սխալը կարող է լավ վերջաբան ունենալ։ Ինտերեսն զնայցը պատմում է էթիկետի 5 կանոնների մասին, որոնք պետք է պահպանի յուրաքանչյուր իրեն հարգող կին։ Ճիշտ հյուր գնալ, երբեք հյուր չգնաք առանց հրավերի, միշտ հիշեք, դա քաղաքավարի չէ։ Զուսպ եղեք, եթե դուք զբոսնում եք ձեր ընկերի հետ եւ հանդիպում եք նրա ծնողներին, սպասեք, մինչեւ նա ձեզ կծանոթացնի։ Կոշիկը կարևոր է, միշտ հետևեք ձեր կոշիկների վիճակին։ Խուսափեք կոնֆլիկտներից, եթե ինչ-որ մեկը ձեզ վիրավորել է, մի իջեք նրա մակարդակին։ Յուրաքանչյուր իրավիճակում գտրեք այլ ընտրանքային ելքեր։ Օրինակ, եթե ռեստորանում շոգ է, մի թափահարեք անձեռոցիկը, ավելի լավ է մատուցողին խնդրեք միացնել օթորագիչը։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում միջերկրածովյան համեղ դիետա, որի շնորհիվ ամռանը հիանալի տեսք կպահպանեք։ Միջերկրածովյան դիետան հույների, իտալացիների, ֆրանսիացիների ու իսպանացիների խոհարարական բացառիկ փորձն է։ Այնուամենայնիվ, դրանք ունեն մի շարք ընդհանուր սկզբունքներ՝ մրգերի, բանջարեղենի, ձավարեղենի, ընկույզի, լոբազգիների, ձիթայուղի, համեմունքների, բույսերի, ձկանծովամթերքի, թռչնամթերքի, ձվի, պանրի, յոգուրտի առատության առումով։ Թույլ են տրվում քաղցրավենիքներ, անյուղ, միս ու կարմիր գին ու 1 գավաթ հատուկ առիթների դեպքում կամ եթե շատ եք ուզում։ Պետք է չմոռանալ ֆիզիկական ակտիվության մասին։ Արդյունքում աշխարհի լավագույն ու հաճելի դիետան մի շարք առավելություններ կունենա առողջության, քաշի կորստի, սրտի և ուղեղի հիվանդությունների, դիաբետի ու քաղցկեղի կանխարգելման հարցում։ Սկանդալային մոդել դերասանուհի նաև դիզայներ Լիլի Մորտոն իր հետևորդներին է ներկայացրել այս տարվա ամենաթրենդային զգեստով։ Այս տարվա թրենդը, հավանում եք, լուսանկարը մակագրել է Լիլին։ Գովազդի եւ համագործակցության համար զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով 077 787 222։ Նորաձևության այս 10 տրենդերը բավականին հայտնի էին նախորդ տարիներին, սակայն այս տարի պետք է պարզապես մի կողմ դնել այս ամենը, քանի որ նրանք այլևս ակտուալ չեն։ Ցանցավոր զուգագուլպա պլյուս ջինս, գոտի պայուսակներ, մերկ զգեստներ, գիշերազգեստ կոստյումներ, ծոպեր, վրձին ականջողեր, ուտեր և կապիչներով հագուստ, օդաչոյի արևային ակնոցներ, ասեղնագործած ջինսեր, լայնեզր գլխարկներ։ Օրերը ԵՄ-ը հաճախ է անդրադառնում հայտնի գեղեցկուհիներին և նրանց ամենագրավիչ ու շքեղ կերպարներին։ Այսօր ձեր ուշադրությանն ենք ներկայացնում դերասանուհի Ադրիանա Գալստյանի ամենագեղեցիկ և շքեղ երեկոյան զգեստները, որոնցից պարզապես անհնար է աչք կտրել։ Առօրյայում մենք հաճախ ենք ստիպված ընտրության առջև կանգնում, երբեմն թվում է ողջ կյանքը ընտրությունների շարան է։ Առաջարկում ենք անցնել այս թեստը, որը կօգնի ճանաչելու ինքներդ ձեզ։ Պարզապես ընտրեք, թե ում կուզենայիք տանել ձեր մեքենայով։ Եթե դուք ընտրել եք երիտասարդին, ապա դուք կրկոտ մարդ եք։ Ապրում եք զգացմունքներով և հույզերով, դուք արհեստավարժ գայթակղող եք և միշտ երիտասարդ երկրպագուներ ունեք։ Եթե դուք տատիկին եք ընտրել, ուրեմն ավանդապաշտ եք, դուք դժվարությամբ եք հարմարվում փոփոխություններին, դրանք ձեզ վախեցնում են, դուք բարի կարեկից անձնավորություն եք, այդ պատճառով էլ մարդիկ ձեզ շատ են վստահում։ Եթե դուք աղջկան եք ընտրել, ուրեմն իսկական ընտանիքի մարդ եք, սիրում եք երեխաներին, պատրաստ եք նրանց հետ շատ ժամանակ անցկացնել։ Վերջերս մեծ աղմուկ էր բարձրացրել Ալինա Մարտիրոսյանի ու Կարեն Արայանի բաժանման լուրը։ Զույգը հետագայում հայտնեց հաշտության մասին և այժմ արդեն կիսվում է համատեղ լուսանկարներով։ Դերասանուհին իր էջում նոր լուսանկարը հրապարակել ամուսնու հետ։ Գովազդի և համագործակցության համար զանգահարել հետևյալ հեռախոսահամարով 077 787 222։